Այսօր ուզում եմ խոսել իմ գնումների մասին, որոնք ես կատարել եմ ու երբեք չեմ փոշմանել դրանց համար։ Առաջին հերթին ուզում եմ ասել, որ ամենաճիշտ գնումը ու լավ, որ ես կատարել եմ ու երբեք չեմ փոշմանել, դա եղել է Dyson-ը։ Ուղղակի միակ բանը, որի համար փոշմանում եմ, դա այն է, որ ես այն գնել եմ Ամերիկայից ու Հայաստանում դա չեմ կարող իմ հետ ամենտեղ տանել, օգտագործել, քանի որ այն միացնելու համար ինձ պետքա եւս մի 12 կիլոգրամանոց հատուկ ապարատ իմ հետ տանել բերել, որի միջոցով կարողանում եմ ուղղակի միացնեմ, օգտագործեմ, բայց ամենալավ ներդրումը երևի իմ գեղեցկության, չգիտեմ, մազերի հարդարման մեջ դա եղել է Dyson-ը։ Երկրորդ իրը, որ ես գնել եմ ու շատ գոհ եմ մնացել ու ամեն անգամ կրելուց միշտ ստանում եմ կոմպլիմենտներ, դա Pregomeshի այս օղերն են, որոնք շատ գեղեցիկ են, լինի առօրյա, լինի ինչ-որ առիթի լուքի հետ, չգիտեմ, ինքը միշտ շքեղ է նայվում, շատ գոհ եմ, շատ եմ սիրում։ Իհարկե այլ աքսեսուարներ էլ ունեմ Pregomeshից, բայց հենց այդ մեկը ես շատ եմ սիրում։ Երրորդը, լինելով որպես մայր, ով իր 3 երեխաներին կերակրել է, ամենամեծ գնումը, որ ցանկացած մամա պետքա դա անի, ու եթե իհարկե պատրաստում ա կերակրի, դա Medela-ի սարքն է, որը անչափ պետքա կանա, ես կգցեմ եւ Amazon-ի լինքն էլ կգցեմ, չգիտեմ, ինձ դա փրկել է մաստիտից, չգիտեմ, շատ մեծ խնդիրներից, որոնք կարային առաջանան, եթե ես այդ պահին չօգտագործեի դա, հասկանում են ինձ աղջիկներս, մի քիչ աղջիկական բան ասեցի, բայց հաստատ գնեք սա։ Եթե օրինակ ավելավա մի քանի շոր պակաս գնեք, բայց այդ ապարատը գնեք անպայման։ Չորրորդը, դա ճամփորդություններն են։ Իհարկե ես չեմ վճարում դրա համար, ցավոք սրտի ամուսինս է վճարում, բայց կար ժամանակ, որ ամուսինս մտածում էր, որ այդքան կարևոր բան չի ճամփորդելը, բայց ես իրեն վարակեցի ու մենք հիմա փորձում ենք հնարավորինս հաճախ ճամփորդել ու երկուսս սիրում ենք մի քանի օրվա ճամփորդություն, մինի այդպես travel-ներ, շատ հաճելի բան է, կյանքում լիքը մոտիվացիա է ավելացնում, աշխարհայացք փոխում եւ ավելի զարգացած ու ինչ որ չափով ավելի տեսած ես դառնում, դա միանշանակ ոչինչի հետ չես կարող փոխես, ավելի լավ է մի քիչ վատ հագնվես, մի քիչ գնաս սրճարաններ, անիմաստ գնումներ չանես, շոփինգի վրա, չգիտեմ, տենց անիմաստ բաներ չանես, բայց գնաս ինչ որ մի երկիր տեսնես գաս։ Ինձ խորհուրդ, շատ sense ինչ որ fancy տեղեր գնալ, ավելի լավ է գնաս պատմական վայրեր ու ավելի հետաքրքիր տեղերում լինես, sense local, որ ժողովուրդը ընդեղի գնում են, սիրում են, քան գնաս fancy տեղեր, որտեղ fancy տեղերը միշտ դուրս են գալիս մի հատ հիմարություն ու անիմաստ գումար ես վատնում։ Եվ 5-րդ գնումը որպես այդպիսին իմ համար ամենակարևորը ցանկացած գնում, որը բերում է քո բիզնեսի հաջողության։ Ես դա չեմ ասում տրեյնինգներ, ես իմ ամբողջ կյանքում ինչքան տրեյնինգի մասնակցել եմ, ինձ ոչ մի բանը դուր չի եկել ու միշտ եկել եմ ոչ թե ես եմ տենց ինչ որ խելքից պակաս, այլ ասենց դատարկ ինֆորմացիայով եկել եմ հետ։ Ես լավ տրեյնինգների միգուցե չեմ մասնակցել կամ չգիտեմ, իմ բախտը չի բերել, ես մտածում եմ, որ ֆիզիկական գնումներն է շատ կարևոր բիզնեսի համար ու այն գիտելիքները, որ դու ինքդ կփնտրես ու ինքդ կսովորես։ Միանշանակ ավելի ճիշտ է դու ինքնուս լինես, քան ինչ որ մեկից ինֆորմացիա ստանաս, որովհետև փորձը ցույց է տալիս ոչ մեկ չի ուզում կիսվի իր հաջողությամբ, իր գաղտնիքներով։ Իրոք շատ մարդիկ են ինձ դիմել, որ ես իմ այդ գաղտնիքները կիսվեմ, չեմ ասում ես ինչ որ sense հաջողված բիզնեսմեն եմ, չէ, ուղղակի օրինակ քարերի ինկրուստացիայի ձևերը կիսվեմ, ինչպես եմ անում, ինչ ապարատներ եմ գնում, ինչ քարեր եմ գնում, որտեղից եմ գնում ու լիքը տենց բաներ ես չեմ ուզեցել, որովհետև եթե ես դա կիսվեի, այդ մարդն էլ էր սկսելու այդ գործը անել նույն ձև։ Ու քանի որ ես դեռ ոչ մի անգամ ոչ մեկին չեմ կիսվել, չեմ ասել, Երևանում այս պահին չկա մարդ, ով իմ նման նույն գործից է անում։ Կա որ անում են խեղկատակություն, բայց նույն ձև ոչ մեկ չի անում, նույն ձևի ասենց չոտկի գրվածքներ էլի, ասենց ասեմ մի քիչ։ Դրա համար ամենալավ գնումներից մեկը ըստ ինձ դա ներդրում քո բիզնեսի, քո հոգևոր առողջության ու մտավոր գիտելիքների վրա։ Դա է։ Այսքանը։